Չնայած թատրոնի մեկ տարվա պայքարին կառավարությունը լուծարեց Գոյը։ Մշակույթի նախարարությունում այսօր նիստեր 35 տարի գործող Գոյը մայր թատրոնին միավորելու հարցով։ Այս գործընթացը տևական ժամանակ տեղի չեր ունենում մեկ ստորագրության բացակայության պատճառով։ Տարեվերջին, սակայն, նախարարությունը այդ հարցը լուծեց։ Մի քանի ժամում տնորեն փոխեց։ Առանց զգուշացման աշխատանքից ազատված Սարգիս Չոլոյանին փոխարինեց դերասան Կարեն Սիմոնյանը։ Նա նշանակված է, որպեսզի իրականացնի նախարարության հրամանը։ Այսօր առավոտից Գոյի անձնակազմը այս որոշման դեմ բողոքում էր նախարարության շենքի մոտ։ Մեր պահանջը մեկն է՝ մեր տունը չքանդել, մեր աշխատելու իրավունքը մեր ձեռքից չխլել, մեր ազատությունը մեր ձեռքից չխլել։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Արթուր Սահակյանն արդեն տևական ժամանակ քաղաքական ենթատեքստ է տեսնում այս միավորման տակ, նկատի ունենալով իրենց քաղաքական քննադատական թեմատիկայով խաղացանկը։ Նախարար Ժաննա Անդրեասյանը հերքում է այս պնդումները, հայտարարելով, թե միավորման նպատակը բարի է, ֆինանսական կառավարման խնդիրներ են լուծում։ Գնում ենք մշակութային հաստատությունների ինքնավարության մեծացման, և իրենք իրենց խաղացանկը, իրենց ներկայացումները ազատ են պահպանելու և դա խաղալու Սունդուկյան թատրոնի բեմերում։ Դերասանները թվարկում են, ավելի քան 8 տասնյակ ներկայացում են խաղացել տարվա ընթացքում, տարին փակել են պլյուսով, վրթոված էին, ինչպես կարելի է կայացած թատրոնը խմբակի վերածել։ Վերամիավորման արդյունքում չկան այն երաշխիքները, որ երկու ամիս կամ երկու տարի կամ երեք տարի հետո ուրիշ անակնկալներ չեն լինի։ Այդպիսի ստատուսը վերցնես, սարքեն թատերական խմբակ, ի՞նչ է նշանակում, որակա զերկում ենք, ի՞նչ գիտեք որնա որակը։ Որտեղ եք որակի մասին որևից է բան ունեցել, ասել, սա արեք լավն է, սա մի արեք վատն է։ Գոյա Մարտին այսօր միացել էին նաև դերասանուհի Նորա Արմանին, Կարին ավանդական երգի պարի խմբի հիմնադիր Գագիկ Գինոսյանը։ Արվեստի մարդկանց խոսքը հիմնականում մի կետի շուրջ էր. քաղաքակիրթ և ժողովրդավար երկրներում թատրոններ չեն փակվում։ Մարդիկ վախենում են, որովհետև թատրոնը շատ ուժեղ աստագ է, որովհետև թատրոնը միակ դեղն է, որտեղ մարդ Արարածը իր մտքերով, իր գոյությամբ, իր ամեն ինչով կարողանում է անմիջական հաղորդակցությունը ստեղծել ժողովրդի հետ և այդ ժողովրդի կյանքում ինչ-որ բան փոխել։ Մեր նման երկրում, մեր նման խնդիրներ ունեցող և ծնկի եկած երկրում ավելի քան մշակույթը գաղափարական պիտի լինի, և մշակույթը պիտի կրի ազգային գաղափարախոսություն, առավելևս երբ որ պետությունը այդ բացը ավելի քան ունի։ Գոյա Ամրանը վարչական դատարաններ դիմել պահանջելով անվավեր ճանաչել կառավարության որոշումը։ Վարչական դատարանից գործը քաղաքացիական է տեղափոխվել։ Չնայած դեռ դատարանի որոշում չկա, այդուհանդերձ նախարարությունը ամիսներ առաջ նոր դիմում էր ներկայացրել թատրոնին, նորից պահանջելով ստորագրել Գոյա մայր թատրոնի կազմում ընդգրկելու պայմանագիրը։ Թատրոնի ղեկավարությունը այդ փաստաթուղթը չէր ստորագրում, սպասում էր դատական գործընթացին։ Այսօր, սակայն, ևս մեկ անակնկալի բախվեցին՝ տնորենի նորանշանակ պաշտոնակատարը լուծարեց փաստաբան Կարո Ասատրյանի հետ պայմանագիրը։ Ասացի առնվազն կուզենայի, որ տնորեն է ինձ հանձնել, տնորեն ընդեղից գլխով վերկացավ, հա, տնորենը ստեղ ներկայա, վերկացավ, ասեց, հա, ես հանձնում եմ, սա իմ ստորագրածն է։ Ի դեպ, 10 օր առաջ ազատության հետ զրույցում թատրոնի նորանշանակ պաշտոնակատար Կարեն Սիմոնյանը ասել էր, թե ինքը չի շտապում ստորագրել միավորման փաստաթուղթը, պետք է անձնակազմի հետ հանդիպի, խնդիրը խորությամբ հասկանա, նոր որոշի։ Հրատապ այդ փաստաթուղթը ստորագրելու չէ, միանշանակ չկա այդպես, ես իրանցել եմ ասել, այդպեսի բան չկա։ Նա պարզապես սուտ է ասել ձեզ, ինչպես նաև մեզ, ինչ է ինքը ուսումնասիրել, թե չէ, ես չգիտեմ, ես գիտեմ, որ ինքը եթե ստորագրելու չլներ, նա չէր գա։ Այսօր Սիմոնյանը խոսել չցանկացավ, հորդորելով սպասել ասուլիսին։